իրապես քրիստոնյան սուրբ հոգու տաճար է։ Եկեղեցու սուրբ հայրերն ասում են, որ եկեղեցին մեկ անուն ունի, սակայն երկու նշանակություն։ Այժմ, որ գտնվում ենք Քարեղեն, այս տաճարը եկեղեցի է կոչվում։ Հիմքից սկսած հիմնոշնեքով, պատերը կանգնեցնելով, խաչ օծելով, գագաթին կանգնեցնելով, ջրով լվանալով, գինով լվանալով, Սուրբ Միրոնի դրոշմամբ դառնում է Սուրբ Հոգու տաճար, այս Սուրբ եկեղեցին։ Ես Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում եմ, որ եթե մենք անգամ մեկ ժամ ապրենք երկրի վրա, ապա հանցանք ենք գործում խորհրդով, խոսքով և գործով։ Եվ այդպես տիրոջ հետ հանդիպելու և հաշտվելու անհրաժեշտություն կա։ Սակայն Աստված աներևույթ է և երկնքում է և Սուրբ Վայրում է բնակվում, իսկ մենք մեղավոր ենք և մարմնավոր, և ինչպես պետք է բարձրանանք երկին և տիրոջ տեսնենք և հաշտվենք Աստծուն։ Ուստի մեր մտքով, մեր հոգով և սրտով մշտապես փափագում ու փնտրում ենք տիրոջը, որտեղ կարող ենք տեսնել նրան, այստեղ։ Այս եկեղեցին Քարեղեն տաճարը մենք էլ ութապկան ենք և կարողանում ենք մտնել այստեղ։ Սակայն այս սրբագործված, ոծված է, Աստված է կարողանում իջնել և բնակվել այստեղ։ Եվ Սուրբ եկեղեցին դառնում է մարդկանց և Աստծո հաշտության և հանդիպման վայր, երկինք երկրի վրա հրեշտակած բնակարան, մարդկան խավարան։ Այս վայրն է, որ Աստված ընտրել է իր բնակության վայր, այստեղ է, որ իջնում է Աստված, և Աստծո աչքը և ականջն են այստեղ, ուշի ուշով հետևում է տեսնելու, թե ինչպես մենք աղոթեցինք մի խորոց սրտի է, թե ցուցադրական, սրտի զղջումով է, արտասուքով է, ապաշխարությամբ է, թե ցրված մտքով։ Եվ այստեղից կատարված աղոթքները լսելի են տիրոջը։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ եկեղեցում տասնապատիկ է թե օրհնությունը և թե պատիժը։ Եթե այստեղ մենք աղոթում ենք, ապա Աստված տասնապատիկ օրհնություն պետք է շնորի մեզ, եթե այստեղ մենք մեղանչում ենք, տասնապատիկ պատիժ պետք է հատուցի մեզ։ Ուրեմն, խիստ զգուշավոր պետք է լինի Աստուծո տանը գտնվելիս, երկյուղատություն պետք է ունենա, դիտակցելով, հասկանալով, որ կենդանի Աստծո տաճարն է սա, և այստեղ է Աստված։ Եվ այս երկրավոր տնից, իբրև երկինք երկրի վրա, մի սանդուղ կա, որ բարձրացնում է դեպի երկինքի արդյունքից, դա խաչի սանդուղ է։ Քրիստոս սանդուղ կանգնեցրեց Սուրբ Խաչը Գողգոթայի բարձունքում, որով ինքը բարձրացավ երկինք, և իր հետևից բոլոր իրեն հավատացողները այս սանդուղքով պետք է բարձրանան։ Հակոբոս Առաքյալն ասում է, ամեն շնոր և կատարյալ պարգև իվերուստ են իջալ, երկնավոր հորից։ Ամեն տեսակի շնոր, իմաստություն, սեր, պարգև, երկնքի արքայությունից, Սուրբ Երրորդությունից են իջնում մեզ մահկանացումների սրան։ Սակայն ասում են հրեշտակած դասերով, աթով, քերով բեր, սերով բեր, տերություն, զորություն, պետություն, հրեշտակապետ։ Եվ այդպես Աստվածային սուրբ պարգևները հրեշտակած սուրբ դասերով իջնելով, միայն հասնում են մեզ։ Քերով բեր նշանակում է իմաստության լրում։ Իրապես Աստվածային ամբողջական իսկ իմաստությունը քերով բերներին է տրվում, որից հրեշտակած դասերով փոխանցելով նաև ասելու։ Սերով բեկ նշանակում է սիրո զեղում,
Աստվածային ամբողջական սերը հայտնվում է սերողներին մեջ եւ այդպես փոխանցվում է։ Եվ ճիշտ ինչպես Աստվածային բոլոր կատարյալ պարգևներն ու շնորները հրեշտակած դասերով են իջնում հասնում մեզ, այնպես էլ մեր խղճուկ աղոթքները հրեշտակած դասերով պետք է բարձրանան եւ հասնեն Աստծո գահին։ Տեսեք Աստվածային շնորհները երկնքի եւ մեր աղոթքը։ Ուրեմն ի՞նչ աղոթք պետք է մենք մատուցենք։ Ծրված մտքով, ասենք Սուրբ հրեշտակ, այսինքն կեղտոտ, պղտոր մտքով իմ տկար զորության աղոթքն եմ տալիս քեզ բարձրացնելու։ Հրեշտակը պետք է նեղանա եւ ասի, ախր ո՞նց բարձրացնեմ սա։ Չեմ կարող այս անսուրբ աղոթքը այսքան սուրբ դասերի միջով բարձրացնել, ամենասուրբ Աստուծո, սուրբ երկրության, սուրբ սեղանի զոհաբերության գաղտնի մատուցել։ Ինչ ենք տալիս մեր հրեշտակին ու բարձրացնել։ Մի խորոց սրտի պետք է անենք աղոթքը, ջերմ սիրով, խորդահաս արտասուքներով, սրտի զղջումով, առաջանքներով եւ պաղատանքներով պետք է մատուցենք, որտեղ մենք աղոթում ենք եւ աղոթել։ Սակայն Սուրբ Օքին անմռունչ հետեւանքներով բարեխոսում է։ Եվ այս աղոթները, թեպետ մենք չենք էլ հասկանում, թե ինչպես հնչեցին դուրս եկան մեր հոգուց, բայց Սուրբ Օքին հասկանում է եւ հրեշտակն էլ գիտի այդ լեզուն, անմիջապես ընթերցում մեր աղոթքի լեզուն, բարձրացնում է երկինք եւ մատուցում Աստծո Սուրբ Գահին։ Ուրեմն սա է տաճարը, որ մենք ասացինք, առաջին եկեղեցի, որտեղ Աստված ներկա է, որտեղ լսում է մեր աղոթքները եւ բարձրացնում հրեշտակների միջոցով իր գահին։ Բայց Սուրբ Հոգու տաճար եք դուք, ասում է Պողոսը, եւ Աստված է բնակվում ձեր մեջ։ Եվ ինչպես Աստված նախ Սուրբ Մկրտության ջրով ենք մենք լվացվում ամեն տեսակի մեղքերից, ադամական, սկզբնական եւ ներգործական մեղքերից։ Սրբագործվում ենք Սուրբ Միրոնի դրոշմով, Սուրբ Հոգին իջնում է մեր մեջ եւ թե անկապտելի կնի մշտապես բնակվում է։ Պողոս Առաքյալն ասում է, մկրտությամբ մենք Քրիստոսով ենք զգեստավորվում, իսկ Սուրբ Հաղորդությամբ, Քրիստոսի մարմնի եւ արյան հաղորդությամբ, Քրիստոսը մեր մեջ բնակվում, մենք գլխից եւ ներսից դառնում ենք Քրիստոս։ Այդ պատճառով էլ կոչվում ենք քրիստոնյա, Քրիստոսի, Քրիստոսի նա, Քրիստոսի նա, Քրիստոս է նրա մեջ բնակվում։ Ուրեմն մենք տեսնենք, թե ինչքան պատվական ենք Տիրոջ աչքին։ Քրիստոս իր արյունը հեղեց, Սուրբ Մկրտության խորհուրդը հաստատեց, որպեսզի մենք մաքրվենք, սրբագործվենք ոչ միայն արտաքինից, այլև ներքուս, եւ Աստված հաճեց բնակվել մեր մեջ։ Եվ Սուրբ է Աստված, եւ Սուրբ է Հոգու տաճարը, որ դուք եք։ Զգույշ եղեք, չպրտեք այդ Սուրբ տաճարը, որտեղ թանկագին արյամբ կրվեցի, Քրիստոսի պատվական արյամբ կրվեցի, եւ դուք ձեզ այլևս չեք պատկանում։ Եթե մի ստրկատեր գինը վճարում ստրուկներին գնելու համար, ապա նա այլևս այդ ստրուկների տերն է։ Եվ ստրուկները անգամ իրենց կամքը չպետք է ունենան, այլ իրենց կամքը պետք է լինի իրենց Տիրոջ կամքը։ Անգամ իրենց խորհուրդները չպետք է ունենան, իրենց մտածումը եւ իրենց գործերը պետք է լինեն ճիշտ Տիրոջ, իրենց Տիրոջ կամքի համաձայն, որովհետև Տերը գնեց ինձ։ Ճիշտ այդպես է, մենք Աստծո ծառաներն ենք, բարի իմաստով, ոչ թե ստրուկներն են, այլ Քրիստոսի ծառաներն են։ Եվ մենք մեր կամքով ենք մեր կամքը հանձնել Տիրոջը։ Եվ Քրիստոս հաճեց իր արյամբ գնել մեզ, բայց այլևս մենք մեզ չենք պատկանում։ Մենք մեր կամքը չունենք, որտեղ մեր կամքը Քրիստոսի կամքն է։ Մենք մեր մտածումը չունենք,
մեր մտածումը Քրիստոսի մտածումն է։ Մենք մեր խոսքը, գործը Տիրոջ պատվիրանների համատայն պետք է կատարեն, որտեղ ով ասում է, սիրում է ինձ, պետք է պահիմ պատվիրան։ Մենք Աստուծո ծառաներն ենք, որտեղ Քրիստոսի պատվական արյավ կրվեցին և Աստուծոսի հոգին է բնակվելու մեր մեջ և երբեք չի լքել ինձ։ Եթե մենք մեր հոգու խորքը քննենք, կտեսնենք, որ մեր հոգու ամենախորունկ, ամենանկարագրական միանգյունում սիրո զգացում կա։ Մենք ուզում ենք սիրել։ Յուրաքանչյուր մարդ փափակում է սերը, մխիթարությունն է ուզում, ուրախությունն է ուզում, սերը ենթադրում է կատարելություն, հավիտենականություն, մշտընջենավորություն, անապականություն և սրբություն։ Եվ մենք այդ սիրո զգացումով ուզում ենք փափագում են գտնել այն կատարյալ, հավիտենական, մշտընջենավոր սուրբ էակը, որին պետք է սիրել։ Այդ շատ անգամ մենք շփոթվում ենք և խաբվում ենք, տեսնում ենք ինքնական աշխարհը և մեր մտածածին պատկերացումներով սկսում ենք կերտել մեր սիրելի էակին։ Մարդ կլինի դա, հայրենիք կլինի, ծնող կլինի, ինչ որ ուզում է լինի, այդ այդ հոգու խորը զգացումը սկսում ենք կերտել մեր երևակայական պատկերով, ես ուզում եմ սիրել այս ինչ մեկին։ Թեկուզ ինքը այդպիսին չէ, ինչպես մենք ենք մտածում, բայց մեր մտքում մենք պատկերել ենք, կերտել ենք այդ պատկերը և ոչ թե սիրում ենք այդ մարդում, այդ իրը, այդ իրողությունը, այդ սիրում ենք մեր մտածածին պատկերը։ Բայց Քրիստոս ասում, առակած դեպքում Աստված ասում, որչա ես եմ քո բաժինը, ինչ թե Եվ այդպես, եթե մենք սիրում ենք այս աշխարհը, սիրում ենք ով ուզում է լինի, ինչ ուզում է լինի, եթե ամբողջովին ենք տրվում, ինչ խաբված ենք, որտեղ Աստծուն պետք է սիրել ամբողջ հոգով, ամբողջ սրտով և մարմնով և ողջ երկրությամբ, և ինքը ընկերոջ է, իր անդին հանդասան, Աստծո սիրում։ Ուրեմն ինչ պետք է անել, այդ մեր հոգու խոր անկյունում թաքնված զգացումը, որը կոչվում է սեր, որը ենթադրում է կատարելություն, որը ենթադրում է հավիտենականություն, պետք է միայն Տիրոջը նվիրել, նա ով իր զավակին չափից ավելի է սիրում, կրապաշտում, ով իր հայրենիքը չափից ավելի է սիրում, ազգայնամոլ է, ով իր ծնողին չափից ավելի է սիրում, ոչ ճիշտ ձևով զորացված է ուզում, ծնողասեր չէ, այլ ծնողատյաց։ Ուրեմն, Աստված պատահական չէ, որ ասաց, պետք է սիրես քո Տեր Աստծուն, քո ամբողջ հոգով, քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով և երկությամբ, մնացածը Աստծո սիրով, պետք է սիրես քո ընկերը չէ, քո անձին պես, քո անձին հավասար։ Որովհետև այս պարագայի կրապաշտության մեջ չենք։ Դեռ ի՞նչ է մնում մեզ։ Հանձնվել Տիրոջը, որտեղ Աստված ապերախտ չէ, Աստված մշտապես փրկում է, և ում էլ, որ մենք այսպես ամբողջովին սիրենք, միշտ խաբված ենք։ Մնում է սիրել Տիրոջը ամբողջ հոգով, ամբողջ սրտով, մտքով, զորությամբ և էությամբ, և Աստծո սիրով սիրել մինձ։ Ուստի թող Տերը շնոր տա, որպեսզի մենք սովորենք սիրել Աստծո սիրով սիրել մինձ։ Եվ այդպես իրապես երկիրը կդառնա երկիր, և Տիրոջ խաղաղությունը, սերը, ամերաշխությունը, հանդարտություն։